Թուրքիան ժամերի ընթացքում Սիրիայում կսկսի ռազմական օպերացիա, Slim KTM-ը գրում է։ Թուրքական մամուլը շարունակում է ուշադրության կենտրոնում պահել Թուրքիայի զինված ուժերի հնարավոր ռազմական գործողությունը Սիրիայի հյուսիսի քրդական ուժերի դեմ, որոնց Անկարան համարում է ահաբեկչական։ Ըստ տեղեկությունների, Թուրքիայի զինված ուժերը վերջին նախապատրաստական աշխատանքներն են իրականացնում նախքան հնարավոր ռազմական օպերացիայի մեկնարկը։ Թուրքերի կողմից արդեն ֆիքսված են զինյալների թունելները Tel Rifat-ում։ Նշվում է, որ Թուրքիայի զինված ուժերը սպասում են հրամանի։ Ավելի վաղ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանն Ադրբեջանից վերադառնալիս նշել էր, որ նախատեսված օպերացիան անպայման իրականացվելու է։ Մի գիշեր կիշնենք դրանց գլխին, ասել էր Էրդողանը։ Հիշեցնենք, որ մի քանի օր առաջ Էրդողանը այդ թեմայի վերաբերյալ ասել էր. «Առաջիկայում մենք սկսենք նոր քայլեր ձեռնարկել մեր հարավային սահմանների երկայնքով 30 կիլոմետր խորությամբ կիսատ մնացած հատվածներում անվտանգություն գոտիներ ստեղծելու համար»։ Մեր գործողության համար առաջնահերթ են լինելու այն տարածքները, որոնք հաճախակի իրականացվող հարձակումների և օտնձգությունների թիրախ են դառնում։ Զելենսկին Էրդողանին հայտնել է, որ ցանկանում է Պուտինի հետ հանդիպել։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին իր թուրք գործընկեր Ռեջեփ Թայյիփ Էրդողանին հայտնել է Վլադիմիր Պուտինի հետ հանդիպելու իր ցանկության մասին։ Այս մասին թուրքական պետական գործակալությանը տված հարցազրույցում ասել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Հենց երեք բանակցությունների ընթացքում Զելենսկին ցանկություն հայտնեց հանդիպել Պուտինի հետ։ Թուրքիան շարունակում է իր նկարտումները, ասել է դիվանագետը։ Մայիսի կեսերին Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել էր, որ Մոսկվան չի հրաժարվում Պուտինի և Զելենսկու անձնական հանդիպումից, սակայն դրա համար պետք է համապատասխան փաստաթուղթ պատրաստվի, որը վերջնական տեսքի կբերեն երկու երկրների ղեկավարները։ Ընդ որում, Ուկրաինայի ղեկավարն անձամբ մեկ անգամ չէ, որ խոսել է ռուս գործընկերոջ հետ բանակցելու իր պատրաստակամության մասին, սակայն այս նախաձեռնությունը հետագա զարգացում չի ստացել։